Чеслав, чему су? Не сите ке звате Згум. Јесу зуме Вордугас, ту. Ես չեմ ուզում, որ իմ պատճառով խնդիրներ ունենաս. Ես հիմա գնամ, վաղը դու հարիք խոսենք աշխատանքի մասին ու մաքրի արդյունքներդ։ Ես կաշխատեմ ամեն ինչ լավ անեմ, որ իմ ոտ ձզա, իմ արդարացնեմ ինձ, ուղակի կարևոր է մի բան սենց ինձ տակ ես աշխատեմ։ Միանակ ստացի, ամեն ինչ լավ կլինի։ Հա, մամջան։ Մամջան, չէ, ամեն ինչ նորմալ է, ուղղակի Աստծի զանգեմ ասեմ, որ նորմալ տեղ եմ, հասել չանհանգստանաս։ Լավ, մամջան, դե պետք չէ այդքան խոսենք այս հեռախոսով, ես քեզ էլի կզանգեմ։ Լավ։ Ոչինչ չես խոսում Ալլայի մասին։ Մամ, Ալլան չի ուզում վերադառնալ մեր տուն։ Բնականաբար չի ուզում, բայց այսպես չի լինի, մենք պետք է ներողություն խնդրենք, մենք պետք է խոսենք, բացատրենք, այսպես չի լինի, Տիգրան։ Հասկանում, Լիլան գնացել էր Ալլայի տուն։ Ինչի՞։ Խնդրելու, որ վերադառնա։ Շատ սխալ ես արել, որ նրան ուղարկել ես Ալլայից տուն։ Տիգրան, ես խնդրում եմ, դու գտիր Ալլայի հեռախոսի համարը, գտիր, ես կզանգեմ, կբացատրեմ, կխոսեմ։ Հասկացա։ Հիմա գնամ Լիլիայի մոտ, տեսնեմ ինչ է եղել, ասում է լավ չի զգում։ Ինչու՞։ Չգիտեմ։ Տիգրան ջան, ինչ որ ասացի։ Привет.
Պրիվետ, լավ ես? Լավ, դու? Լավ, ես շուտ եմ եկել, ոչինչ։ Հա, ես վերևից տեսա, որ եկել ես։ Չո։ Գնանք, թելը ժամն է։ Չէ, մի ժամ էլ ունեմ։ Բարձր լավ, կսպասեմ։ Հա։ Լավ ես, ուրիշ։ Շատ, դու։ Լավ։ Շատ սիրուն ես, գիտես։ Մերսի։ Դե լավ, գնա, քանի չես ուշացը դասցը։ Ոտո չես ուզում ետես, հա։ Գնա, գնա, կսպասեմ ստեղ։ Չեմ գնում։ Չես գնում։ Չէ։ Դե գնացինք։ Լավ չեմ, թույլ եմ, շատ թույլ։ Եթե ուղղակի ինչու չես ուզում բժիշկան չեմ։ Չեմ ուզում, մի գնա, մոտս մնա, լավ։ Հասկանում եմ, բայց եթե հիվանդից ինչու չես ուզում, որ… Ես չեմ հասկանում հետս ինչա կատարվում։ Գլուխս ցավում է, աչքերիս մեջ վառվում է։ Չէ, դու օգտակ ես։ Վառվում է։ Ասինք, նախ վերկաց, նորմալ պարկիր, անկողնում ծածկիր, իսկ ես հիմա բժշկին կզանգել։ Չէ, մի կանչի, չէ, մի զանգի, խնդրում եմ։ Դու հիվանդես, հիվանդես, դու ջերմություն ես, ես հիմա բժշկին կանչի։ Կանցնի, մի կանչի։